Փաշինյանը գրեթե ամեն օր Facebook-ով ձեռքով սրտիկ է ցույց տալիս։ Դուք դա ձեզ վերագրում եք եւ որքանով է լուրջ երկրի ղեկավարին Ես չեմ նայում, այս բաները չեմ նայում, չեմ էլ կարող դրան որևէ կոմենտարիա տամ, որովհետև դա արդեն մարդու, ասենք, ցանկությունը, իր ձևը, ես այդ մի հարցին չեմ կարող պատասխանել։ Բայց օրինակ լուրջ եք համարում, ասենք տղամարդը օրինակ ձեռքով անդադ Facebook-ով։ Դե հիմա արդեն տղամարդիկ նենց են դառել, որ կարան սրտիկ էլ անեն։ Կեղծ ցուցմունք ա տալիս։ Օրինակ Facebook-ով սրտիկներ ա ցույց։ Հորա ցույց տամ նա։ Լուրջ եք ընդունում ղեկավարի նման պահվածք։ Չէ, конечно, դա սխալ է։ Ինչու՞։ Որտեղ սխալ է։ Ինքը այդքանը չի արել, որ ցույց է տալիս։ Որ աներ պիտի արժեր ցույց տված։ Ասինքն այդքան բան չի արել։ Չէ, ինչն ա լուրջ, լուրջ բան կա։ Նրանից ես հələ լուրջ բան չեմ լսել։ Ոչ, ոչ։ Դե ինձ թվում է երկրի ղեկավարը ինքն մեր հոգսերը շատ-շատ են։ Եվ ինքը պետք է այդ ժամանակը չունենա, էլի լայվեր մտնելու, լայվ պետք է մտնի ինքը միայն այն ժամանակ, եթե երկրում ինչ-որ ֆորս-մաժոր է կատարվել, լրատվականները իր ասածները չեն էֆիր գցում, կարիք կա լայվ մտնելու, ինքը մտնի լայվը բացատրի։ Չէ, դե ես մեկ ասում եմ, չէ, ինքը այդքան վատ է։ Բայց տեղ կա, որ ինքը սխալ բաներ շատ անում։ Դե դա արդեն իրան գործն է, դա եթե գտնում է հարմար ա թող անի, բայց դա Նորմալ եք ընդունում, օրինակ, որ Facebook-ով սրտիկ Լիշ ես չէ։ Ինչու՞։ Հեչ գիտեմ ինչու, ես չէ էլի։ Ինձ դա նորմալ չի։ Դե հեչ գիտեմ։ Ինչու՞։ Մե որ այդ չէ լինի։ Չէ։ Ինչու՞։ Պիտի ինքը ծնրանը պահի, վերջը վարչապետը պիտի իրան տանդր պիտի պահի, ժողովրդի կողքի։ Դե որ սրտիկնի աղարկում դա ինչա տան։